Առաջարկվում է հավանություն տալ պետական նպաստների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկությունների նախագծին եւ այն սահմանակարգով ներկայացնել ազգային ժողով։ Պետք է նշել, որ ազգային ժողովի պատգամավորի կողմից ներկայացված օրենսդրական նախաձեռնությունը բավականին ծավալուն է պետական նպաստների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու վերաբերյալ, սակայն այն չի բխում օրենքի տրամաբանությունից, ոլորտում վարվող քաղաքականության սկզբունքներից, նպատակներից եւ ամառուշ չէ միջազգային պրակտիկային, եւ ըստ այդմ առաջարկվում է օրենքի գործող հոդվածները թողնել անփոփոխ։ Մասնավորապես մանրամասը ներկայացված են հիմնավորումները կառավարության եզրակացության նախագծում, ես դրանցից 1-2-ին ուղղակի կանկառնեի ձեր թույլտվությամբ։ Մասնավորապես նախագծով սահմանված է պետական նպաստների նշանակման կամ մերժման որոշում ընդունելու համար միասնական հնգորյա ժամկետ։ Այս կապակցությամբ օրենքով հայտնում ենք, որ օրենքով սահմանված են պետական նպաստների 11 տեսակներ, որոնցից 10-ի մասով օրենքով արդեն իսկ սահմանված են նպաստ նշանակելու կամ նպաստ նշանակելու մերժելու որոշում կայացնելու ժամկետները, հաշվի առնելով յուրաքանչյուր տեսակի նպաստի նշանակման առանձնահատկությունները, անհրաժեշտ տեղեկատվության հավաքագրումը, իրավունքի իրացման համար անհրաժեշտ տվյալներ այլ պետական մարմինների կողմից վարվող տեղեկատվական բազաներում հաշվարվելու ժամկետները, մեկ նպաստի ժանգորանշության և աշխատող մայրերի իմայության նպաստների տրամադրման առնչող հարաբերությունները կարգավորում են այլ օրենքով։ Հաշվի առնելով, որ օրինակ ընտանեկան նպաստների համար մասնավորապես պահանջվում են նաև տնային այցելություններ, շատ դեպքերում դրանք իրականացվում են հանձնաժողովներով և ժամանակատար են միայն այդ օրինակով, և տարեկան շուրջ 300 000 այդպիսի տնային այցելություններ են կատարվում, ես առաջարկող միասնականացումը ժամկետների ուղղակի կիրառական նշանակություն չի կարող ունենալ, այսինքն չի կարող աշխատել այդ դրույթը։ Մասնավորապես նաև առաջարկվում է, որպեսի պատշաճ ձևով գրավոր տեղեկացվի դիմողին նպաստի վճարման ժամկետների, վճարող կազմակերպության, վճարման կարգի մասին եւ այլն։ Այստեղ ևս օրենսդրական ներկայիս կարգավորումները մեր կարծիքով խնդիրը լիարժեք լուծել են, քանի որ քաղաքացին ինքն է ընտրում վճարող կազմակերպությանը, վճարման տեսակը, իսկ վարչարարության հետ կապված գործողությունների վերաբերյալ պատշաճ կարգով քաղաքացին տեղեկացվում է, և մի շարք այլ առաջարկություններ, որոնց մանրամասն անդրադարձ է կատարվել եզրակացության նախագծում, առաջարկում ենք հավանության արժանացնել այս եզրակացությանը, ընդրեմ հաստատել։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը վերաբերում է կառավարության օրենսդրական նախաձեռնությանը, որը նախատեսում է պետական կենսաշարքների մասին օրենքում կատարել փոփոխություն, մասնավորապես ներկայումս գործող օրենքով սահմանված է, որ տարիքային կամ աշխատանքային կենսաթոշակ նշանակելուց 12 ամիս հետո աշխատանքային կենսաթոշակը վերաշվարկելու համար դիմելու դեպքում կենսաթոշակառուն պետք է ներկայացնի տեղեկանք կենսաթոշակը նշանակելուց հետո աշխատած լինելու մասին։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ 2013 թվականի հունվարից գործում է եկամտային հարկի անձնավորված հաշվառման համակարգը և այդ տեղեկատվությունը տիրապետում է կենսաթոշակ նշանակող մարմինը, առաջարկության տրամաբանությունը այն է, որ քաղաքացին միայն դիմում է ներկայացնի առանց տեղեկանքը ներկայացնելու, իսկ արդեն տեղեկատվությունը կկիրառի կենսաթոշակ նշանակող մարմինը, համապատասխան տեղեկատվությունը ստանալով հարկային մարմնից և իրականացնելով վերահաշվարկ։ Առաջարկում ենք այս նախագծին հավանություն տալ և ներկայացնել ազգային ժողով։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը վերաբերում է կառավարության 2014 թվականի մարտի 6-ի 275 որոշման մեջ լրացումներ կատարելու մասին նախագծին, ներկայացվող նախագիծը միտված է 3 և ավելի երեխաներ ունեցող ընտանիքների սոցիալական պաշտպանության մակարդակի բարձրացմանը, մասնարարպես խնդիրը վերաբերում է ընտանեկան դրամագլխի տնօրինման կարգին, որը այս կառավարության որոշմամբ հաստատված է, և ընտանիքը կարող է օգտագործել այն հիպոտեքային վարկի տոկոսագումար վճարելու և մայր գումար մարելու համար, ուսման վարձ վճարելու համար, սուբսիդավորվող գյուատեսական վարկի տոկոսագումար վճարելու և մայր գումար մարելու համար, և հեռավոր զամանամերձ բարձրլեռնային գյուղական բնակավայրերում անշարժ գույք ձեռք բերելու համար։ Մինչև 18 թվականի հունվարի 1-ը գործող իրավակարգավորումների համաձայն ընտանեկան դրամագլխի գումարը կարող էր տնօրինվել նաև նոր ծնված երեխայի 1 տարին լրանալուց հետո ցանկացած բանկային աշխին փոխանցելու միջոցով պարբերական վճարումներ կատարելով, բայց ոչ ավելի քան ամսական 25,000 դրամը։ Ի սկզբանե այս դրույթը ներառել էինք որպես ժամանակավոր դրույթ,
Ուզում եմ նշել, որ 2014-17 թվականներին ընտանեկան դրամագլխի գումար որպես քաղաքացիների հաշիվներին շուրջ 30,000 փոխանցվել է 15 միլիարդ 285 միլիոն դրամ։ Այս ընթացքում մասնավորապես 17 թվականին նշված ուղղությամբ քաղաքացիները 3 միլիարդ դրամ տնօրինել են, այդ կանխիկ 25,000 դրամ ամսական, նախորդ տարի 16 թվականին 1.5 միլիարդ դրամ, և հաշվի առնելով, որ նշված դրույթը հնարություն կտա շուրջ 14,000 ընտանիքի նաև 2018 թվականի ընթացքում տնօրինել ամսական 25,000 դրամի չափով գումար ընտանեկան դրամագլխից, առաջարկում ենք այս ժամանակավոր դրույթը ևս 1 տարով երկարացնել։ Ընդդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն։